Բացվել է Երևանի պատմական Կարմիր կամուրջը, որը մայրաքաղաքում պահպանված ամենահին կամուրջն է։ 10-ից 13-րդ դարի կամրջի վերականգնման աշխատանքներ տարբեր ժամանակներում իրականացվել են։ Վերջին անգամ այդպիսի աշխատանք է նախաձեռնվել 1980-ին, սակայն մնացել անավարտ։ 2023 թվականին մեկնարկած կամրջի վերականգնման նոր աշխատանքները ավարտվել են այս տարի։ Կամրջի բացմանը ներկա էր վարչապետը։ Այս իմիջիայլոց կոպի հետ կապված, այս ներքևի ճանապարհը մինչև, ես չգիտեի, սա գնում է բանի, փաստորեն Երևան մոլի կողքը դուրս է։ Բա որոշեցինք, որ այդ ամբողջը պետք է վերականգնենք, որ ասֆալտը կամ չգիտեմ, ոնց լինի, որ երթևեկությունը լինի, այսինքն այս մասը կդառնա ահավոր աշխատանք։ Ես էլ առաջ անգամ որ եկել եմ, երևի շատ շուտ եմ եկել, բայց այս վերականգնման շրջանում որ մի անգամ եկել եմ, հետո երկու անգամ եկել եմ ստեղ ուղղակի զուտ բանի համար նայելու համար։ Շատ լավ լուծում, որ աստիճանների միջև ջուր իջնում է, շատ շատ լավ է ստացվում։ Սենց հուշարձան Երևանում պետք է։ Երևանի Կարմիր կամուրջը ընդգրկված է պատմության և մշակույթի անշարժ հուշարձանների ցանկում։ Սա կարող է դառնալ նաև շատ հետաքրքիր ժամանցի և հանգստի վայր մեր բազմաթիվ քաղաքացիների համար ու մյուս կողմից էլ մեզ հասանելի է դարձնում և ընդգծում է Երևանի պատմամշակութային ժառանգությունը։ Պետք է հիշեցնեմ, որ այս տարի մենք նաև Երևանի ուրարտական ժառանգության մասով հայտ ներկայացրեցինք ՅՈՒՆԵՍԿՕ-ի ցանկերում գրանցելու և արդեն իսկ կա ՅՈՒՆԵՍԿՕ-ի որոշումը նախնական ցանկերում ընդգրկելու, և սա մեր շարունակական աշխատանքն է՝ Երևանի պատմամշակութային ժառանգությունը դարձնել ավելի տեսանելի, դարձնել ավելի հասանելի, և երբ որ մենք խոսում ենք Երևանի պատմության մասին, ապա պետք է կարողանանք նաև հենց նման միջոցներով, անզեն աչքով դա դարձնել շատ ավելի հասկանալի բոլորի համար։ Նախարարը տեղեկացնում է, բացի կամրջից, լուսավորվել են նաև Երևանի բերդի աշտարակները։ Նախկինում կամուրջն օգտագործվել է բեռների փոխադրման սայլերի անցումների համար։ Այսօր էլ կամուրջը նախատեսված է հետիոտնի համար։ Կարմիր կամուրջը իր տեղով և դիրքով մեր կարևոր հուշարձաններից է, որովհետև ժամանակին քաղաքի մուտքը եղել է հենց Կարմիր կամուրջով։ 2023 թվականից մասնավոր համայնք համագործակցությամբ կամուրջը հիմնանորոգվում է և հատուկ հիմնանորոգման համար Արարատյան դաշտավայրից բերվել է չմշակված տուֆ, իրանական հին մեթոդներով իրականացվել են քարի մշակման աշխատանքներ, որպեսզի կարողանան վերականգնել ամբողջական հին տեսքը Կարմիր կամուրջի, և իրապես շատ լավ աշխատանք է արվել։ Կամրջի վերականգնման աշխատանքներն իրականացնելու հիմնական առաջարկությունը արել է մասնավորը, որը հարակից տարածքում կառուցվում էր նաև հյուրանոցային համալիր։ Սա մեր ամենալավ համագործակցության օրինակներից մեկն է, երբ որ և քաղաքապետարանը, և մասնավոր գործընկերը, և նախարարությունը ստանում են շատ կարևոր արդյունք, մեր ամենակարևոր հուշարձաններից մեկը ամբողջապես վերակառուցվում է։ Այսօր զուգահեռ ամփոփվել է նաև Եվրոպական ժառանգության օրեր ծրագիրը։ Եվրոպական միության հետ գիտեք, որ շատ տևական ժամանակ աշխատում ենք և միասին նշում ենք Եվրոպական ժառանգության օրերը մեր երկրում, և իրականում սա նաև ցույց է տալիս, որ այս ժառանգությունը համընդհանուր համաշխարհային ժառանգության մաս է։ Ըստ նախարարի, կամրջի բացումն ու Եվրոպական ժառանգության օրեր ծրագրի եզրափակիչ միջոցառումը կազմակերպվում են համատեղ, ընդգծելով նաև այն, որ Հայաստանը աշխարհի, իսկ մեր մշակութային ժառանգությունը համընդհանուր մշակութային ժառանգության մաս են։ Լիանա Խաչատուրյան, Ժիրայր Հաբեթյան, Լուրեր։